Մենք շատ վաղուց ենք հասկացել, որ միասնությունն է միայն փրկությունը, եւ միասնությունը նաեւ համազգային միասնության մասին է։ Այդ համազգային միասնությունը մենք լարմաս ծրագրով ներկայացրել ենք եւ մեր հասարակությունը, մեր ժողովուրդը, մեր ազգը տարբեր երկրներում, մեր հասարակության տարբեր հատվածներում այդ կամաց-կամաց այդ գաղափարը սկսում է ընդունել։ Մենք շատ ուրախ ենք եւ շատ ողջունելի է, որ քաղաքական ուժերն էլ են սկսել հասկանալ, ընդ որում, գիտեք, նոր ուժերն են այդ մասին խոսում, որոնք նոր են ձևավորվել, նոր են մտել քաղաքական պրոցեսների մեջ, այդ շատ լավ է, որ տեսնում են առաջի հայացքից, հասկանում են, թե ինչ է պետք անել։ Գուցե իրանք էլ են այդպես մտածում։ Այն հները, ինչ եմ ասում, որ մնացել են նախկին գործունեության մեջ, չեն կարողանում պատկերացնել, որ պետք է ամբիցիաները դնել մի կողմ ու հավաքվել օրակարգի շուրջ, որը կլինի վերկուսակցական, ինքը կուսակցական մարմին չի լինել, ինքը վերկուսակցական անելու։ Կուսակցությունները բոլորը պետք է ծառայեն այդ վեհ գաղափարին։